Բաժին 5-րդ Ազգային ժողովի ընտրությունները։ Գլուխ 20-րդ Ընթանուր դրույթներ։ Հոդված 103-րդ Ընտրանական համակարգը։ Առաջին։ Ազգային ժողովի ընտրություններն անցկացվում են համամասնական եւ մեծամասնական ընտراكարքերով։ 90% բաղդամավոր ընտրվում է համամասնական ընտراكարքով։ Հանրապետության ողջ տարածք ընդգրկող մեկ բազմամանդատ ընտրատարածքից Կուսակցությունների, կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակներով առաջադրված 41 падգամավորի տեխնացուների թվից 41 падգամավոր ընտրվում է մեծամասնական ընտրակարգով։ Յուրաքանչյուր ընտրատարածքից մեկ падգամավոր։ Հոդված 105-րդ։ Ընտրվելու իրավունքը։ Առաջին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր կարող են տրվել 25 տարին լրացած այլ պետության քաղաքացի չհանդիսացող վերջին 5 տարում Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող վերջին 5 տարում հանրապետությունում մշտապես բնակվող եւ ինտերական իրավունք ունեցող յուրաքանչյուր ոք։ Գլուխ 21-ը Պադգամավորի տեխնացուների առաջադրումը եւ գրանցումը։ Հոդված 106։ Պադգամավորի տեխնացու առաջադրելու իրավունքը։ Առաջին։ Ազգային ժողովի համամասնական ընտրակարքով Պադգամավորի տեխնացուներ առաջադրելու իրավունք ունեն կուսակցությունները եւ կուսակցությունների դաշինքները։ Հոդված 107։ Առաջադրման սահմանափակումները։ Առաջին։ Ազգային ժողովի падգամավորի տեխնացու չեն կարող առաջադրվել սահմանադրական դատարանի անդամները, դատավորները, դատախազները, ոստիկանությունում, ազգային անվտանգությունում, դատական ակտերի հարկադիր կատարման ֆրկարարական, հարկային, մաքսային մարմիններում, քրեակատարողական հիմնարկներում ծառայողները, զին ծառայողները։ Ազգային ժողովի падգամավորի թեկնածու չեն կարող առաջադրվել եւ падգամավորի թեկնածու չեն կարող գրանցվել Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, որոնք ունեն այլ պետության քաղաքացիություն։ Հոդված 114։ Ազգային ժողովի մեծամասնական ընտրակարգով падգամավորի թեկնածուներ առաջադրելը։ Առաջին Ազգային ժողովի մեծամասնական ընտրակարքով падգամավորի տեխնացու առաջադրելու իրավունք ունեն քուսակցությունները եւ քաղաքացիները ինքնա առաջադրման միջոցով։ Գլուխ 22։ падգամավորի տեխնացուի արկավիճակը։ Հոդված 121։ երորդ, Ազգային ժողովի падգամավորի տեխնացուների իրավունքները, պարտականությունները եւ գործունեության յերաշխիքները։ Երկրորդ։ Պատգամավորի Տեկնացուներն ազատվում են զորահավաքներից, ժամկետային զինվորական ծառայությունից եւ ուսումնավարժական հավաքներից, ինչev ընտրությունների արդյունքների պաշտոնական հրաපարակում։ 5։ Ազգային ժողովի պատգամավորի Տեկնացուն, ընտրված պատգամավորը, ինչev պատգամավորի լիազորություններն ըստանձնելը կարող է ձերբակալվել գտնանավորվել կամ նրա նկատմամբ դատական կարգով պատասխանատվության ենթարկելու հարց հարուցվել միայն կենտրոնական ընդտրական հանձնաժողովի համաձայնությամբ գլուխ 24-րդ քվյաթերտիկները ընտրությունների արդյունքների ամփոփումը հոդված 124-րդ քվյաթերտիկները առաջին Ազգային ժողովի համամասնական եւ մեծամասնական ընտրակարքերով ընտրություններ նանցկացվում են առանձին քվյաթերթիկներով։ Երկրորդ։ Ազգային ժողովի համամասնական ընտրակարքով ընտրությունների քվյաթերթիկում նշվում են կուսակցությունների, կուսակցությունների դաշինքների անվանումները՝ այբենական հերթականությամբ, ինչպես նաեւ ընտրական ցուցակի առաջին 3 տեխնատոզների ազգանունները, անունները եւ հայրանունները։ Երրորդ։ Ազգային ժողովի մեծամասնական ընտրակարքով ընտրությունների քවිය թերթիկում նշվում են падգամավորի տեխնացուների ազգանունները, անունները եւ հայրանունները, ազգանվան այբենական հերթականությամբ եւ առաջադրող կուսակցությունների անվանումները, իսկ ինքնաառաջադրման դեպքում ինքնաառաջադրում բառը։ Մեկնաբանություն։ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի մեծամասնական ընտրակարքով ընտրությունների ժամանակ Ընդրացումների մասնակցելու ցանկություն ունեցող կուսակցությունները կենտրոնական ընտրական հանձնաժողով են ներկայացնում համամասնական ցուցակներ, որտեղ նշվում է կուսակցությունների, կուսակցությունների կողմից առաջադրված տեխնացուների ցանկը։ Այս համակարգի նրբությունը կայանում է նրանում, որ քվիարկողն իջ զայնը տալիս է ոչ թե ովևէ անհատ տեխնացուին, այլ տեխնացուների ցանկ ներկայացրած կուսակցանը, կուսակցությունների դաշինքին։ Կավիարկության արտոնքում խորհրդարանական տեղերը բաշխվում են կուսակցությունների միջև համապատասխան կուսակցությունների հավաքած զայների տոկոսների։ Իդեպ, խորհրդարանական տեղեր ստանալու համար կուսակցությունը պետք է հավաքի զայների առնվազն 5%։ դոքոսը, Իսկ կուսակցությունների դաշինքը, եթե մի քանի կուսակցություններին միավորում են ընտրություններին միասնաբար մասնակցելու համար, 7%։ դոքոսը. Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծամասնական ընտրակարքով ընտրությունների ժամանակ ընտրողը քվյարկում է տվյալ ընտրատարածքում առաջադրված անհատ տեխնացուի օգտին։ Ընտրությունerum հաղթողը համարվում ձայների բարձ մեծամասնություն, այսինքն քվյարկությանը մասնակցած ընտրողների ձայների մեծամասնություն ստացած տեխնացուն։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում պատգամավորների ընթանուր թիվը սահմանված է 131, որից 90-ը ընդրվում է համամասնական, իսկ 41-ը մեծամասնական ընտրակարգով։ Հոդված 125-ը Ազգային ժողովի համամասնական ընտրակարգով ընտրությունների արդյունքներն ամփոփելը։ Երկրորդ։ Ազգային ժողովի համամասնական ընտրակարքի համար նախատեսված մանդատները բաշխվում են այն կուսակցությունների և կուսակցությունների դաշինքների ընդտրական ցուցակների միջև, որոնք ստացել են կողմ քվյարկված քվյաթերթիկների ընդհանուր թվի և անճշտությունների թվի գումարի համապատասխանաբար առնվազն կուսակցության դեպքում 5, իսկ կուսակցությունների դաշինքի դեպքում 7% կողմ քվյարկված քվյաթերթիկներ։ Հոդված 126-րդ ազգային ժողովի մեծամասնական ընտրակարքով ընտրությունների արդյունքներ նամփոփելը երկրորդ падգամավորը ընտրվում այն տեխնացուն, որին կողմ են քվյարկել առավել թվով ընտրողներ երրորդ մեկ տեխնացու քվյարկվելու դեպքում նա ընտրվում է եթե կողմը քվյարկել քվյարկության մասնակիցների քեսից ավելին չորրորդ Եթե հավասար թվով առավելագույն կող քվյարկված քվյաթերթիկներ ստացել են երկու եւ ավելի թեկնածուներ, ապա նրանց միջև անցկացվում է վիճակահանություն ընտրված թեկնածուին որոշելու համար։ 8-րդ։ Պատգամավորի ընտրությունը համարվում է չկայացած, եթե առաջին քվյարկված միակ թեկնածուին կող չեն քվյարկել անհրաժեշտ թվով ընտրողներ։ Երկրորդ առավելագույն թվով կողմ քվյարկված քվյաթերտիկներ ստացած տեխնացուն մահացել է մինչև ընտրությունների արդյունքներն ամփոփելը։ գլուխ 25-րդ. ազգային ժողովի ընտրություններ նշանակելը եւ անցկացնելը։ հոդված 127-րդ. ազգային ժողովի հերթական ընտրություններ նշանակելու, անցկացնելու եւ падգամավորի տեխնացուներ առաջադրելու եւ գրանցելու ժամկետները առաջին ազգային ժողովի հերթական ընտրությունն անցկացվում է նրա լիազորությունների ավարտին նախորդող ոչ շուտ քան 40 եւ ոչ ուշ քան 30 օր առաջ երկրորդ հերթական ընտրություններ նշանակելու մասին հանրապետության նախագահը հրապարակում է հրամանագիր քվյարկության օրվանից ոչ ուշ քան 70 օր առաջ հոդված 128-ը Ազգային ժողովի լրացուցիչ ընտրություններ նշանակելը եւ անցկացնելը։ Առաջին՝ Պատգամավորի լիազորությունների վաղաժամկետ դաթարեցման հետեւանքով Ազգային ժողովի մեծամասնական ընտրակարգով մանդատը թափուր մնալու դեպքում այդ ընտրատարածքում անցկացվում են լրացուցիչ ընտրություններ։ Երկրորդ՝ Ազգային ժողովի մեծամասնական ընտրակարքով լրացուցիչ ընտրություններ անցկացվում են հերթական ընտրությունների համար սահմանված կարգով եւ այդ մանդատը <th>80</th> օրյա ժամկետում։ Երորդ։ Ազգային ժողովի լիազորությունների վերջին 1 տարվա ընթացքում մեծամասնական ընտրակարքով լրացուցիչ ընտրություններ չեն անցկացվում։ Հոդված 129-ը Ազգային ժողովի արտահերթ ընտրություններ նշանակելը եւ անցկացնելը։ Առաջին։ Ազգային ժողովի արտահերթ ընտրություններ նանցկացվում են ազգային ժողովն արྩակելուց ոչ շուտ, քան 30 եւ ոչ ուշ, քան 40 օրվա ընթացքում։